Աղջիկներս ասում են՝ ճանապարհ գնալ չեմ կարա, սիրտս խառնում ա, երեխային չեմ կարա ճանապարհ տանեմ, սիրտը խառնում ա, դուք ասում եք ճամփորդեք, քաղաքից դուրս գնացեք, այո։ Տղամարդիկ, ձեր կանայք հենց նյարդայնանում են, հենց սկսում եք, որ արդեն գժություններ են անում, սիրուն վերցրեք, նստացրեք մեքենան և մի սիրուն կանաչ տեղ տանեք, կանաչ, կանաչ։ Կանաչ գույնը հանգստացնում է նյարդերը և կնոջ վրա մոգական ազդեցություն ա ունենում։ Էդ մեկ։ Երկրորդը։ Ծիրանի ծառը ծաղկել ա, գժվում եմ, եկեք հիմա ստեղ մենք սուրճ ենք խմում։ Այսենց սիրուն խոսեմ, որ լսեք։ Ուրեմն, ում սիրտը որ խառնում ա ճանապարհին, ինքը լեղածորանի խնդիր ունի, լեղին նորմալ չի գործում։ Այդ խնդիրը լուծեք, գնացեք ստուգվեք և այլն, և այլն։ Իսկ եթե դա մեխանիկական ա, ուրեմն նախքան տեղ գնալը սուխարիկ կրծեք։ Սուխարիկ։ Ընդամենը սուխարիկը կրծում եք, նստում եք մեքենան և ոչ մի սիրտխառնոց չի լինում։ Հա, կստատի, նաև տոքսիկոզ ունեցող աղջիկներին էլ շատ օգուտ ա, նախքան տեղաշորից վեր կանալը սուխարիկ կամ կրեկեր կրծում եք, հետո նոր վեր եք կանում, ոչ մի տոքսիկոզ չի լինի։ Ընդամենը լեղու հոսքն ա խախտված, դրա համար էլ ձեր սիրտը խառնում ա։